Հայկական դպրոցին մեջ հայոց պատմության դասակիցներուն մեջեն սոլված ենք մեր ազգին հերոսական պատմության մասին։ Սոլված ենք, որ հայ ազգին ձագումը եղած է բռնակալության դեմ հաղթանակ տանելով։ Երբ հայկ նահաբեց բռնակալ փելը դաբալեց իր նիզակի մեկ հարվածով։ Սոլված ենք, թե տարերու ընթացքին քրիստոնեական հավատքն ու հայրենիքի սրբազան հողը պահելու համար նահատակություն է պետք, եւ ազգին սրբազան արժեքները կպահվին ոչ միայն մեկ անձի զոհողությամբ կամ չանքերով, այլ ազգին ամբողջական միասնականությամբ, արդարության ու քոյադևման համար արյուն թափելու վճռականությամբ։ Հայոց պատմության մեջ սոլված ենք, թե հայ ժողովուրդը խաղաղասեր ժողովուրդ եղած է։ Բայց երբ թշնամիին անարդար ու անմարդկային հարձակումներուն դիմաց գտնված է, քիցած է ինչպես պաշտպանել իր ազգը, քիցած է ինչպես բարդացել թշնամիին, ձունգի քալու և խոնարելու իր ազգի քաջ հերոսներու արիության ու զոհողության դիմաց։ Հայ ժողովուրդը քիցած է ինչպես դաբալել անարդարությունը, քիցած է ինչպես բարդացել խաղաղությունը, և քիցած է մանավանդ ինչպես բահել իր անկախությունը, թացնելով իր պատմությունը հերոսներու պատմություն։ Ահա այսպիսի պատմություն ունեցած է հայ ժողովուրդը, պատմություն, որ գտացնե հայը խաղաղասեր, շինարար, մարդասեր և ազգասեր ժողովուրդ, որ հանուն արդարության պատրաստ է արյուն թափելու։ Այս օրերուն Թացիա թշնամին իր անքաղաքագիրթ և անարդար ոգիով մեր ազգին ու հայրենի հողերուն թեմ կպատերազմի։ Ահա Թացիան, մենք որպես հայ ժողովուրդ թշնամիին սպառնացող այս վտանգին դիմաց, հայոց պատմութենեն եկած հայու հաղթանակած ոգիով, որպես մեկ ազգ և մեկ ժողովուրդ, պաշտպանելու ենք մեր հայրենի հողերը, աջակցելու ենք հայ զինվորներուն աղոթքով, սննդամիջոցներ ապահովելով, թեղերով, նյութականով և մանավանդ մարդ ուժով, որովհետև պատմության ընթացքին մենք մեր կյանքը զոհած ենք Աստուծո և հայրենիքի համար, վստահ ենք, թե Աստված մեր գողքին պիտի գրվի և Սամոս 29:11-ի փարերով զորություն պիտի դա իր ժողովրդին և օրհնե ձայն խաղաղություն բարգևելով։ Թող Աստված պաշտպան ըլլա մեր զինվորին ու հայրենիքին, և խաղաղ օրեր բարգևե մեր ազգին։ Ամեն։